Անհատական վերապատրաստում օր 3։ Ունենք այսպիսի եղունգներ, բայց մինչ նկարելը ստեղ եղել է շատ հաստ ծածկույթ, շատ հաստ և վնասված նրբամաշկ։ Գելը եղել է անգամ կուտիկուլայի վրա։ Դրա համար մենք աշխատելու ենք այսօր, շատ պատասխանատու է մեր աշխատանքը, որ նրբամաշկը ևս հանկարծ չվնասենք։ Նյութը հեռացնելուց հետո զրոյացնում ենք երկարությունը, կատարում ենք լիարժեք անվնաս մաքուր մատնահարդարում և սկսում ենք մոդելավորում կատարել։ Այսօր մենք որոշեցինք մոդելավորել եղունգները վերին ֆորմաների շնորհիվ ակվարիումնի դիզայն կատարելով։ Իրականում հիանալի ստացվեց մաքուր արտատպումը և, ինչպես դուք տեսնում եք կադրերի մեջ, շատ հեշտությամբ այդ ընթացքը կատարվում է։ Իրականում այդ ակվարիումի դիզայնը ստեղծելու ընթացքն էլ էր շատ հաճելի, թե վերապատրաստվող մասնագետի համար, թե հաճախորդի համար։ Եվ իտոգում այսօր մենք ամրապնդեցինք նյութի հեռացումը, նամանավանդ հաստ հեռացումը, որ ֆրեզայի հատվածով է պետք աշխատել, որ արագ ստացվի, հենվելու ընթացքը, մաքուր, անվնաս մատնահարդարումը և իհարկե վերին ֆորմաների մաքուր արտատպում կատարելու տեխնիկան և ակվարիումի դիզայնը։ Հա, ևս մեկ բան, դա խարտելու տեխնիկան է, որը նույնպես մենք այսօր երրորդ դասընթացի ժամանակ ամրապնդեցինք և մեզ մոտ եղել է հստակ քառակուսի։ Այսպիսով մենք ավարտում ենք մեր վերապատրաստման դասընթացը և մեր վերապատրաստող մասնագետը մեկնում է Բեռլին։ Մաղթում եմ լիքը լավ հաճախորդներ։